Բարև սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու եմ այսպիսի փափուկ, համեղ, միևնույն ժամանակ շատ հասարակ տորթ, որը հալվում է բերանում։ Սկսենք պատրաստելը։ Վերցնենք հարմարաման և կոտրենք ձուն։ Այնուհետև կավելացնեմ շաքարավազը և կհարեմ։ Մոտավորապես 2-3 րոպե մինչև սպիտակելը։ Այնուհետև կավելացնեմ հալեցրած կարագը և կշարունակեմ հարելը։ Մի փոքր հարելուց հետո կվերցնեմ մածունը, վրան կավելացնեմ սոդա և կխառնեմ։ Փրփրելուց հետո կավելացնեմ զանգվածին և նորից կհարեմ։ Այստեղ կավելացնեմ նաև կոնյակ, ըստ ճաշակի, եթե չեք ուզում կարող եք ավելացնել վանիլին։ Եվ վերջում կավելացնեմ ալյուրը, պետք է ստանանք շատ թույլ խմոր։ Ալյուրը կավելացնեմ աստիճանաբար, որպեսզի ստանամ ցանկալի խտության զանգվածը։ Սիրելի հետևորդներ, ստացա այսպիսի թույլ զանգված, որը անհրաժեշտ է բաժանել երկու հավասար մասերի։ Երկուսն էլ լավ կխառնեմ, որպեսզի ստանամ միասեր զանգված և կթխեմ։ Անհրաժեշտ է նախօրոք միացնել ջեռոցը և տաքացնել 170 աստիճան։ Ահա և վերջ, խմորները պատրաստ են։ Այնուհետև վերցնում ենք սկուտեղը, վրան փռում յուղաթուղթ և տեղափոխում մեր խմորը յուղաթղթի վրա։ Տարածում ենք հավասարաչափ։ Տեղափոխենք ջեռոց և կթխենք 5-ից 10 րոպե։ Հանում ենք ջեռոցից և հեռացնում յուղաթուղթը։ Թողնում ենք, որպեսզի սառչի։ Եվ նույն կերպ թխում ենք հաջորդ շերտը։ Շերտերը պատրաստ են, այնուհետև կպատրաստենք կրեմը։ Ես պատրաստելու եմ եփովի կրեմ, որի համար անհրաժեշտ է շաքարավազը և ալյուրը լավ խառնել։ Լավ խառնելուց հետո կավելացնեմ ձուն և նորից կխառնեմ։
մինչև ստանամ միասեռ զանգված։ Որի ընթացքում աստիճանաբար կավելացնեմ տաք կաթը։ Ստացված զանգվածը կտեղափոխեմ կրակի վրա և անընդհատ կխառնեմ մինչև պնդանալը և եռալը։ Խառնում ենք անընդհատ, քանի որ գործ ունենք ալյուրի հետ, որպեսզի չկպչի կաթսայի հատակին։ Մի փոքր եռալուց հետո վերցնում ենք կրակից, տեղափոխում ամանի մեջ և սպասում մի քանի րոպե մի փոքր սառչի։ Որից հետո այստեղ կավելացնեմ սենյակային ջերմաստիճանի փափկեցրած կարագը և կխառնեմ։ Վերջում այստեղ կավելացնեմ 2 ճաշի գտալ կոնյակ։ Կրեմը պատրաստ է, կթողնեմ, որպեսզի այն ամբողջովին սառչի։ Իսկ այդ ընթացքում կհավասարացնեմ շերտերը, կհեռացնեմ կողային հատվածները, որը ինձ դեռ պետք է գալու, և կբաժանեմ 2 մասի։ Եվ արդեն կրեմը կսենք շերտերի վրա։ Ինձ հարկավոր է նաև ընկույզ, մանրացնեմ ընկույզը։ Կրեմը կլցնեմ առաջին շերտի վրա։ Կտարածեմ, որից հետո կրեմի վրա արդեն կլցնեմ մանրացրած ընկույզը և նույն կերպ կհավաքեմ մնացած շերտերը։ Կրեմը ամբողջովին տարածելուց հետո տորթի երեսը կբաժանեմ հավասար մասերի։ Ահա ես մանրացրել եմ շերտերի կողային հատվածները, որոնց օգնությամբ էլ կձևավորեմ իմ տորթը։ Ահա եւ վերջ, սիրելի հետևորդներ, իմ տորթիկը պատրաստ է, այն կտեղափոխեմ սառնարան եւ կթողնեմ, որպեսզի այն հանգստանա 2-ից 3 ժամ, որից հետո արդեն կարելի է համտեսել։ Իսկ այսօր էլ պատրաստել էի այսքանը, շնորհակալություն հետևելու համար։